Հաջողության հասնելու համար պետք է ունենալ երազանք եւ անկախ պայմաններից առաջ շարժվել այն իրականություն դարձնելու համար։ Պարծունքներ գրանցելու ճանապարհը հեշտ չի տրվում։ 17 տարի շարունակ այս կարգախոսովը ցատկուղի դուրս եկել Հայաստանի ատլետիկայի հավաքականի առաջատար երացատկորդ Լևոն Աղասյանը։ 2005 թվականին ինքերն երբ որ ինձ բերեց Կապանի մարզադաշտ, հենց այդ օրվանից սկսեցի զբաղվել ատլետիկայով, հենց այդ օրվանից եւ սիրեցի այս սպորտաձևին։ 17 տարվա մեջ բավականին մեծ հաջողություններ եմ ունեցել տարբեր տարիքային խմբերում, երևի նշեմ դրանցից ամենաերևելիները, հա։ Նախ 2013-ին դարձել եմ մինչև 20 տարեկաների Եվրոպայի առաջնության չեմպիոն, հետո մեծ հասակ տարիքում արդեն դարձել եմ բալկանյան 7-ի չեմպիոն եւ 2 օլիմպիական խաղերին մասնակցել։ Ընթացիկ տարին պրոֆեսիոնալ մարզիկի համար այնքան էլ բարենպաստ չէր, բայց ինչպես ինքն է ասում, ամեն ինչ դեռ առջևում է։ Եվ Լևոն Աղասյան եւ Գոր Բեգլարան եւ Մարիանա Սաքսյանի համար մի քիչ զախոր տան էր, ու երեքն էլ վնասված է ստացան, Լևոն 3 հատ ծանր վնասված, օթից կարելի ասած, հենց մրցումների ժամանակ ստացավ։ Փառք Աստծո, այսօր աշխատում ենք, վերականգնվելա, աշխատում ենք, ու պատրաստում ենք մրցաշրջան 23-ին, 2023-ին, ինձ թվում է պետք որ լավ լինի, հուսանք որ լավ լինի, որտեվ ասենք ընդհանուր ֆունկցիոնալ վիճակը լրիվ օր-օրի լավանում է։ Ինչպես բոլոր պրոֆեսիոնալ մարզիկների, այնպես էլ իմ նպատակը ու երազանքն է դառնալ Եվրոպայի օլիմպիական եւ աշխարհի չեմպիոն, դրա համար շատ աշխատում ենք ես եւ իմ մարզիչը։ Իրականում այս ճանապարհը բավականին դժվար է հաշվի առնելով մեր պայմանները Հայաստանում, բայց մենք չենք դադարում պայքարել եւ չենք ազդվում եւ իմ կարծիքով ամեն ինչ կստացվի շուտով։ Լևոնի գլխավոր մարզիչ Արսեն Պետրոսյանի խոսքով քարեդարյան պայմաններում այս տարիներին կարողացել են բարձր արդյունքներ գրանցել եւ դեռ կգրանցեն, մանավանդ որ վայելում են Կապանի համայնքապետարանի աջակցությունը։ Ավելին, որոշ ժամանակ անց հավանաբար կունենան երազած ատլետիկական մարզասրահը։ Հաստատվելա մեր ատլետիկական մանեժի հարցը, որը պետք է կառուցվի, դա որ կառուցվեց, արդեն Քնիսիկյան մեր հարցերը լրիվ այդ պայմանները առնելով լրիվ կլուծվի, խնդիր չի լինի, էլի։ Բնականաբար այսօր ասենք այն պայմանները, որ մենք ենք մարզվում, ձմռանը ընդհանրապես շատ բարդ է, որտեվ բոլոր մարզաձևերը միասին միատ մասնաշենքում, Դավիթ Համբարձյան մարզադպրոց մասնաշենքում, որ իրոք դառնալով ոչ թե երեխա ենք պարտմալ, երեխա ենք զբաղեցնում։ Մինչև 20 տարեկաների Եվրոպայի եւ Հայաստանի բազմակի չեմպիոնի մինչ այժմ ունեցած լավագույն արդյունքը 17 մետր 16 սանտիմետր է, բայց նա վստահ է ծննդավայր Կապանի, Սյունիքի ու Հայաստանի անունը տարբեր երկրներում դեռ շատ կհնչեցնի։ Եթե հայը իսկապես սիրում է իր հայրենիքը, ապա նա ամեն ինչ պետք է անի, որպեսզի իր նախ իր անունը բարձր պահի, հետո էլ իր ապագա սերունդների համար պարարտող ստեղծի, որպեսզի նրանք նույնպես կարողանան այդ նույն երևույթը կատարել հենց հայրենիքի համար։ Ծանր վնասվածքներից ապակինվելուց հետո ավելի մեծ պատասխանատվությամբ է առաջատար երացհատկորդը մարզվում, չէ՞ որ 2023-ին մի շարք կարևոր մրցաշարեր են սպասվում ատլետներին։